Մեր ժողովրդի մեջ շատ մեծ զանգված կա սրտացավության, այն ժողովրդավարական գաղափարների եւ այն արժեքային ամբողջ համախումբ խնդիրների, որոնք մենք հետապնդում ենք։ Այս մարդիկ մեզ հետևում են եւ մեզնից քայլեր են ակնկալում, եւ ես ուղղակի հակընդդեմ հարց եմ ուզում տալ։ Ինչու այն ուժերը, որոնք որ այնուամենայնիվ այս մեծ մեր անցած ճանապարհի նույնիսկ հանգամանքը չկարևորելով չունեն այն նույն մտահոգությունը, որ ունեն մեր հարգարժան քաղաքացիները, եւ իրենք բարձրացնում են այս հարցերը, որոնք որ այո, մեզ չպիտի բարձրացնեն մեր առաջ։ Մենք առնվազն մինչեւ վերջի պահը եւ հիմա էլ ընդլայնված ցուցակով գնալու մեր մոտեցումը եւ քաղաքականությունը նրա համար է, որովհետեւ մենք տեսնում ենք, որ այսպիսի պահանջ կա, եւ մենք անսալով մեր քաղաքացիների, մեր ժողովրդի ուրեմն այս պահանջին, այս հորդորին, այս խնդրանքներին գնում ենք, անում ենք առավելագույնը, որպեսզի նաև վստահ լինեն, որ կոնսոլիդացիան հենց այստեղ է, որ այս արժեքների պահպանությունն ու պաշտպանությունը մենք ստանձնում ենք ինքնուրույնաբար առաջ տանելու բոլոր այն մտահոգ քաղաքացիական հասարակության պայծառ դեմքերի, ուրեմն եւ հայտնի անձանց հետ, ովքեր մեզ հետ ճանապարհ են անցել այս ամբողջ ընթացքում։ Եւ համախոհություն են կիսել մեզ։ Եւ մենք կոնկրետ նաեւ գործողություն ենք իրականացրել։